Ուրիշեք դարպասների մոտ, այդ եք։ Vamos!
aceeași procuroare. În cea?4 խմբակցություն, դաշնակցությունը, ժառանգությունը, մենք եւ Բարգավաճ Հայաստանը համատեղ ստորագրել ենք արտահերթ արտասարի գործով, կարճաս, արտասարի գործով լսումներ կազմակերպելու, հանդիպում հրավիրելու Գերագույն Խորհրդի ազգային ժողովում իրավապահ ղեկավարների հետ, կասեմ, շատ հակիրճ ժամկետում, ժամկետը մենք կարող ենք որոշել, շատ կարճ ժամկետում 4 խմբակցություններ հրավիրում են լսումներ բոլոր իրավապահ մարմինների ղեկավարների, որոնք կապված են, որոնք պարտավոր են արագ բացել հաշտակարի գործը եւ պատգամավորական պարզաբաններ տալ եւ պատասխանել մեր հարցումներին։ Սա մի նախաձեռնություն է, որին միացել են 4 խմբակցությունները, այդ ստորագրությունները արդեն կան ձեր հայրապետյանի հրաժարականի հարցը։ Հիմա այս պահին դրա մասին լրացիկ ինֆորմացիա կտա հիմա պարոն Զուրական։ Այսինքն այնքան է 4 խմբակցությունների, որ արդեն ես ձեզ ասեցի, կայացած է, հիմա դրանից հետո իմ մասին հիմա ասի Լևոն Զուրական, ես հիմա խոսափողը պատմեմ իրեն։ Ակալիցու Եվ ամենակարևորը,
մենք հիմա տեսնում ենք, որ երբ որ կարողանում ենք զուգահեռ պայքարել եւ պարլամենտում եւ փողոցում, արդյունքները շատ հզոր են։ Փաստորեն երեք այս բռնապետությունը, այս հանցագործ ռեժիմը նահանջեց եւ դա ձեր շնորհքն է, ձեր համար պայքարի արդյունքը։ Շնորհում եմ ձեզ բոլորին այդ արդյունքի կապակցությամբ։